Դրա մասին չեմ կարող ասել ձեզ, ինչ ենք տեսնում։ Պարոն Հովազյան, երբ կբացվի ճանապարհը։ Երբ որ միջոցառումը ավարտվեց։ Ես աշխատեմ, ասեք թող կողնեն աշխատենք, էլի։ Որտե՞ղ եք ուզում աշխատել։ Այստեղ կամ մոտենամ հարց տամ։ Հարց տալ, հերիքա հարց տակ, հերիքա հարցերը։ Հարց չտանք, Պարոն Հովազյան։ Մղավելով մի տվեք, ամեն ինչ նորմալ է, դուք էլ մեզ եք խանգարում, ախ ճիշտ հասկացեք, լրագրողներ ջան։ Բան ենք պայմանավորվում ենք, ծառայություն ենք իրականացնում։ Երբ որ միջոցառումը վերջանա։ Քանիսին 20:00-ից մինչև 20:00։ Դե մինչև քանիսը նախատեսված է, երբ որ վերջացավ այդ ժամանակ կբացվի։ Երբ որ վերջացավ, մենք էլ ավելոր ժամանակ չունենք ծառայելու։ Իսկ քանի ոստիկան է այստեղ։ Տարբեր թվեր եմ լսել ժողովրդից, 10, 15, 20, չեմ հաշվի։ Հաշվեմ կասեմ, վերջում կմոտենակ կասեմ։ Հա, չկարացա հաշվել, ծրված են, շատ են։ Ելի նույն հարցը, դուք ոնց որ երրորդ անգամ եք տալիս այդ հարցը։ Ելի պատասխան չի ստացել, պարոն Հովանեսյան, վերել եք թերում։ Ոստիկանությունում ծառայությունը կարող է Երևանի ստանենք մարզեր, մարզերից բերենք ստեղ, ախ դա այդ խնդիրը չի։ Պարոն Հովանեսյան, վերջին ժամանակահատվածում հիշում եք նման դեպք, որ այսպես փոքր կենտրոնը պարալիզացված լինի։ Չեմ հիշում, վերջին ժամանակներ երբ ա եղել, որ 2000-ից ավել տարբեր երկրներ ծույլեր լինեն այստեղ։ Եվ Պաճառը միայն դա է, ուրիշ բան չկա։ Ուրիշ ինչ պետք է։ Այս ընթացքում շրջում էիք այստեղ եւ այլն, դուք նկատեցիք օրինակ որ ակցիայի մասնակիցները ինչ որ գործողություններ։ Աղջիկան, չեն թողում շփվենք, ինչ աղմուկ է։ Դա ասեք չեն խանգարում, խանգարում են, չէ՞։ Չէ, այս խանգարումների մասին չի խոսքը։ Օրինակ հաղորդակցություններ է տարածվում իրավապահական միջազգային կոմիտե եւ այլն, եք զենք են կրում խոլիգան եւ այլ բարույթներ։ Դե ունենք դեպքեր ունենք։ Հաշվում եղել եք, նկատել եք որևէ այսպես քայլեր կամ գործողություններ, որոնք կարող են այս տարածքում։ Եթե ցույցտակ միգուցե լինի, եկեք ավելի լավ մենք մեր կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկենք, որտեղ չլինի դեպքեր։ Ավելի ճիշտ չի՞ սենց, որ կանխարգելիչ միջոցառումներ ծառայություն իրականացնեն, դեպքեր չլինեն։ Լրագրողների նկարվում մեծ հարգանք ենք վայելում մենք։ Ծառայական քննությունները նշանակված են, եթե կան այնպիսի դեպքեր, որով հարուցված են վարույթներ, վարույթը կվերջանա, ծառայական քննությունը կփարձենք ինչ է կատարվել։ Իրականում մեղավորություն ունեն ոստիկանության ծառայողները, թե չէ։ Եթե ունեն, իհարկե կպատժվեն լրագրողների, բայց միգուցե ես ուզում եմ միանշանակ ոչ մեկը չմտածի, որ լրագրողների հետ կապված ինչ-որ միտում կա։ Միգուցե այդ հրմշտոցի մեջ, միգուցե իրավիճակի տակ ստացվի հրմշտոց, բայց որ միտումնավոր ինչ-որ մեկը ոստիկան ցուցում ունենա կամ փորձի կատարել, համոզված եղեք լրագրողներ ջան, չկա նման բան։ Եղել է, իհարկե եղել է։ Իհարկե եղել է։ Մի օր ձեզ կհրավիրեմ, կասեմ որ դեպքերով։